Ով է հայը, մեր նկարահանող խմբի ժամանման պահին հենց այս թեման էին քննարկում ուսումնական զորամասի կուրսանտները։ Ընդ որում քննարկումը պաշտոնական էր պարոն Վարողի և հյուրերի ներկայությամբ։ Հայը պիտի խոսի հայերեն, լինի առաքելական եկեղեցու դավանող, որպես հայրենիք ճանաչի միայն Հայաստանի Հանրապետությունն ու հաղորդակից լինի հայ մշակույթին, իր սերունդներին դասյարակելով հայրենասիրական ոգով։ Թեման գնալով ավելի ընդարձակվեց ու սկսվեց քննարկվել ազգային և պետական շահերի կարևորությունը։ Հակառակ կարծիքներ ևս եղան, ինչն էլ բանավեճն առավել թեժ դարձրեց։ Ինտելեկտուալ ակումբի շրջանակում բանավեճի խմբակ ունենալու գաղափարը կուրսանտ Տիգրան Շադունցինն է։ Փոփոխություններ անելու, զինվորական կյանք ավելի հետաքրքիր և հագեցած դարձնելու նպատակով նա որոշեց ստեղծել այս խմբակը ու այնտեղ ներգրավել կուրսանտներ ամբողջ զորամասից։ Գալով բանակ, ես փորձում եմ իմ զորամասը փոխել ինձ, իմ զինակից ընկերներին, իմ զինակից ընկերների կփոխեն իրանց վաշտերը, գումարտակները և զորամասը։ Եվ հույս ունեմ հետագայում մեր նախաձեռնությունները նաև մեծ ընդգրկում կստանան Հայաստանի Հանրապետության մասշտաբով։ Տիգրան Շադունցն ավարտել է ռուս-հայկական սլավոնական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը։ Ուսանողական տարիներին նա աչքի է ընկել հասարակական ակտիվ գործունեությամբ։ Տիգրանը եղել է սերունդ հասարակական կազմակերպության ղեկավարը, կազմակերպել է տարաբնույթ միջոցառումներ և տարբեր երկրներում մասնակցել միջազգային բազմաթիվ սեմինարների։ Մինչ օրս էլ նա մասնակցության հրավերներ է ստանում։ Ծառայության մեջ գտնվելը Տիգրանին չի խանգարում, որ նոր նախագծեր մշակի։ Դա համահայկական ծրագրի նախագիծ է, և իրանից մի բանակի մոդելավորում է ներկայացվում, կոչվում է Arming Healthy Environment, այսինքն բանակում առողջ միջավայր, որտեղ կհավաքվեն տարբեր երկրներից հայ երիտասարդներ և կփորձեն բանակի ավելի հեշտացված կյանքով ապրել, առողջ ապրելակերպ, ռեժիմային ապրելակերպ։ Բանակային կյանքը Տիգրանի համար մտքի ճկունության նոր աստիճան է։ Այստեղ խնդիրների լուծման համար շատ կարճ ժամանակ և շտապ կողմնորոշվելու անհրաժեշտություն կա։ Տիգրանի երազանքը միջազգային ասպարեզում իր կարիերան շարունակելն է, բայց այժմ նա իր ավանդն է ներդնում զինակից ընկերների առօրյան հետաքրքիր ու հագեցած դարձնելու գործում։